Նիկոլ Փաշինյանը հաշվել է մեր ժողովրդի ատամները։ Ինքը շատ լավ գիտի մեր հանրային տրամադրությունները, որովհետև մարդիկ իսկապես չեն մոռացել, որ ինքը իշխանության է եկել հենց Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանին պատժելու խոստումների, լոզունգների հիման վրա եւ նախորդ 20-30 տարիների մեր ժողովրդի կյանքում այնքան բացասական դերակատարություն են ունեցել այդ մարդիկ, որ մարդիկ իսկապես ակնկալում էին, սպասում էին, որ նոր իշխանությունը իսկապես պատասխանատվության ինստիտուտը անշրջելի կդարձնի եւ իսկապես կպատժի այն մարդկանց, ովքեր իրենց կյանքի որակը վատթարացնելու, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը կասկածի տակ դնելու, Հայաստանը կոռուպցիայի թանգարան սարքելու, Հայաստանում կոռուպցիոն բուրգեր, համակարգեր ձևավորելու եւ դրա արդյունքում միլիոնավոր դոլարներ լափելու պատասխանատուներն ու ճարտարապետները պատասխանատվության ենթարկվեն։ Բայց այդ ամեն ինչը Նիկոլ Փաշինյանը վերածեց սեփական քաղաքական թիմի քաղաքական կապիտալը ավելացնելու գործընթացի եւ փորձեց այս մարդկանց դատարաններ քարշ տալու արդյունքում պահպանել իր քաղաքական իշխանությունն ու քաղաքական ազդեցությունը։ Այսինքն, եթե այլ կերպ բնորոշելու լինեմ, խնդիրը շատ պարզ է։ Նիկոլ Փաշինյանը այս մարդկանց ֆուտբոլի գնդակի նման տշում է սեփական իշխանության դարպասները անառիկ պահելու համար։